Ցանկացած պրոցեսին, որ ուղղված է Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, միանում ենք, բայց իրականում սպասումներ կարելի ասել կամ շատ քիչ են, կամ չկան, որովհետև իշխանությունը այս պահին շատ կուռ է հավաքված Նիկոլ Փաշինյանի կողք, ուղղակի պետք է ցանկացած քաղաքական գործիչ, ցանկացած ընդդիմադիր ուժ այս ամենը հասկանալով չնայած պետք է, բայց ցույց տա, որ այդ պրոցեսների մեջ է եւ անպայման նրա հեռացումը օրակարգային է, բայց իրականության մեջ մենք իրականությունից չխուսափենք, այս պահին իրական չի իմպիչմենտի միջոցով նրան հեռացնելը։ Որ պահին իրական կհամարեք դա, երբ որ փողոցն էլ գեներացվի։ Երբ որ ընդդիմադիր ուժերը կամ ընդդիմադիր որևէ գործիչ կամ մի հատ ճակատ հավաստիացնի ժողովրդին, որ շատ ավելի լավ է լինելու, քան այն ինչ որ ժողովուրդը պատկերացնում է։ Իրականում ժողովուրդը տեսնում է Նիկոլ Փաշինյանի բերած բոլոր աղետները, բայց ինքը վախեր ունի տարբեր վերջի տարիների, չգիտեմ, իշխանություն ասած ամբողջականության վերջի 34 տարվա հետ կապված շատ վախեր ունի եւ դա բերել է ժողովրդի մեծ մասի անտարբերությանը, ամենակիչը անտարբերությանը։ Իսկ մի մասը նաեւ տպավորություն ունի, որ միգուցե մարդիկ կարան գան, որ շատ ավելի վատ լինեն իրանց, որովհետեւ իրանք այնուամենայնիվ, չնայած մենք որ շատ ենք ցանկանում մարդիկ գաղափարներով առաջնորդվեն, բայց հիմնականում առաջնորդվում են կենցաղային հարցերով եւ դրանք տեսնում են, հասկանում, որ միգուցե ավելի վատ լինի եւ կենցաղում իրանք ավելի խնդիրներ ունենան, ոչ թե հենց տնտեսական վիճակին, այլ միգուցե մեկը նեղվում է որևէ թաղային հեղինակության առկայությունից, որևէ անարդար պրոցեսներից։ Դա համար այս ամեն ինչի ընդդիմադիր ուժերը հասկանալով պետք է հետևություններ անեն եւ հաստատ գործեն, բայց այն բոլոր պրոցեսները ասում են, որոնք ուղղված են Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, մենք կողմ ենք եւ երկու ձեռքով միանգամից կմասնակցենք։